Ես իշխանություն, ես իշխանությունները չեն կարող, ես իշխանությունների խոսքը չի կարող լինել հավատներ շնչել, չի կարող, որովհետև այս իշխանությունը ապացուցել են, որ բազմիցս պահի ազդեցության տակ փոխում են իրենց որոշումները, իրենք չգիտեն իրենց խոսքի արժեքը, այդ ժամանակը արդեն անցել է, բայց ես դեռևս, երբ մենք նոր ընտրությունները ավարտվել էին եւ գնում էին խորհրդարան, ինձ հարց ուղեցին, ասացին, ինչ որ մի փուլում հնարավոր համարում եք համագործակցություն այս իշխանությունների։ Ես ասել եմ, հանուն Հայաստանի, հանուն Արցախի շահի, իհարկե մենք պետք է լինենք միասնական, բայց այս իշխանությունները ապացուցել են, որ իրենք ուղղակի չունեն այդ տեսլականը, իրենք առաջնորդում են այլ, չգիտեմ, մոտիվներով, այլ օրակարգով, ես չգիտեմ իրենք խեն տենց անում, անկեղծ չեմ պատկերացնում, որովհետև այն ինչ որ մենք ասում ենք, դա ցանկացած հայ մարդու պահանջն է, ուրիշ որևէ բան չկա։ Պետք է ուրիշ հարցեր էլի հարցազրույց դառնա։ Քիչ առաջ դուք մոտեցաք հացադուլանող երիտասարդներին, ասեք ոչ էի կանոն գրքին դադարեցնել հացադուլը, թե ուղղակի պարզապես ուզում եք իմանալ։ Ես յուրաքանչյուր անգամ օրը մի քանի անգամ մոտենում եմ հացադուլավոր մեր տղաներին, խնդրում եմ, որ դադարեցնեն հացադուլը, բայց իրենք ասում են, որ դեռ չեն հասել այն նպատակին, որը իրենք իրենց առջև դրել են։ Ես իրենց ասում եմ, հացադուլը ինքնանպատակ չէ, դուք արդեն ձեր այս քայլով ուշադրություն գրավել եք, բարձրաձայնել եք այն խնդիրը, ինչի համար եք հացադուլը արել, եկեք դադարեցրեք հացադուլը և սկսեք ձեր պայքարը այլ կերպ, այսինքն մի թուլացեք, մի հուծվեք, ձեր առողջության հետ խնդիրներ մի ստեղծեք։ Տղաները շատ նորմալ են ընդունում, բայց դե որոշումը իրանցն է ամեն դեպքում լինելու։ Մենք առաջին օրվանից է խնդրել ենք, որ հացադուլ այդ ծայրահեղ քայլին չդիմեն։ Դուք երեք ոստիկանական ուժերին հորդորեցիք, որպեսզի դրամադրեն տղաներին վրաններ, ինչից հետո քիչ հետո վերվեց վրանները, սակայն մի պահ խնդիր առաջացավ, ինչի հետ էր դա կապված։ Խնդիրը նրա հետ էր կապված, որ այդ վրան չի, որպես այդպիսին, սա ծածկոց է, ուզում էինք, քանի որ անձրև էր գալի, փակեինք, որ անձրևից պաշտպանվեն և որոշակի չափով ցրտից, ոստիկանները ասեցին, որ ցերեկային ժամերին չի թույլատրվում, գիշերային ժամերին կան, բայց հետագայում այդ հարցը հարթվեց, որևէ խնդիր չկա։ Պարոն Վանեցյան, դուք այս մասին պարզաբանում եք, ինձ ասեք, ուզնայիք վերջնական այս հարցը պարզաբանել, որովհետև ինոթ հարց են ինձ առաջացել, դուք նախորդ օրը Factor TV-ի հարցին պատասխանելով նշեցիք, այն կապված, որ դուք ասել եք Արցախի Ստեփանակերտի դուրսային քիլվաժարը պահին, որպեսզի Հայաստանի սահմանները կարողանային կապերանք դարձնել, դուք նշեցիք, որ հետագայում բանակցությունների միջոցով կարողանանք ինչ-որ կերպ այս երաշխիքը պահին, նաև Արցախի խնդիրը դնել բանակցությունների սահմանին, իսկ դիվանագիտական ճարտարապետ հետ բերեին։ Հիմնականում մենք գիտենք, որ 30 տարի թե սխալի ինձ ուղեք, 30 տարի մեր պայքարը եղել է այն կոնտեքստում, որ այդտեղ կորություն են հայ բնակչություն և իրենց իրավունքներ, իրենց կյանքի իրավունքներ պատահում, այդ պահանջով ենք մենք ադրբեջանի նկատմամբ պահանջներ ունեցել, երբ որ հայ բնակչության այնտեղից դուրս կար Ստեփանակերտից դաղին հիմնական տարածքներից, ապա ինչպես ենք մենք հետագայում կարողանալու միջազգային համայնության ներկայացնել նաև ադրբեջանի պահանջները, որ մենք Արցախ հետպասին դա չէ, վերածվի արդեն տարածքային մեջ։ Դուք խոսքը տանում եք և մեկնաբանում եք շատ ուղիղ, այսինքն հիմա դուք ասում եք, ես ասել եմ դուրս գանք լղիմ տարածքից, հետ քաշվենք, թողենք Քելբաջարը և Լաչինը, ես բառացիորեն կարող եմ, այո, տենց եմ ասել, բայց ես բազմիցս պարզաբանել եմ, ինչ եմ ես նկատի ունեցել։ Նիկոլ Փաշինյանը հայտարարում էր, որ այս հաստատուղթը ես ստորագրել եմ 25,000 կյանք փրկելու համար, եթե մենք Արցախում ունեինք 25,000 զինվորական զորք, մենք գիտենք, որ Ալիևը հայտարարել է, ես վերջերս է հայտարարել, որ եթե այդ ժամանակահատվածում պատերազմը չկանգնեցվեր, լինելու էր այլ ընթացք, որովհետև ադրբեջանական զորքը հյուսված էր, ադրբեջանական բանակը արդեն չուներ այնքան սպառազինություն, ինչքան որ պետք էր, ընդ որում հայկական կողմի պարտությունների ամենահիմնական պատճառը եղել է անպաշտպան օդը, երբ անօթաչու թռչող սարքերը կարողանում էին հարվածել մեր դիրքերին, մեր զինվորականներին։ Նոյեմբերի 2-ից սկսած
Արցախի օթը որոշակի չափով պաշտպանված էր, բերվել էին հատուկ տեխնիկա, հակաօդային պաշտպանության սարքեր եւ նոյեմբերի 2-ից գրեթե, այսինքն հնարավոր էր արդեն նորմալ զորքերը շարել, վերադիրքավորվել, վերակազմակերպվել։ Իմ ասածս հետեւյալն էր. Եթե մենք ունենք 25,000 զորք, մենք նոյեմբերի 9-ին ստորագրելու ժամանակ ունեցել ենք զորքերի, ադրբեջանական եւ հայկական զորքերի շփմանքից մի հատվածում, որը որ շուշին էր եւ հնարավոր էր հետ քաշվել, վերակազմակերպվել, ուժեղացնել պաշտպանությունը, փոխել մարտավարությունը եւ չանցնել հարձակման, առաջի փուլում սկսել պաշտպանվել, բայց դրա հետ մեկտեղ Քելբաժարն ու Լաչինը չհանձնելով 100% ապահովել Հայաստանի Հանրապետության սահմանների անվտանգությունը։ Արցախը ես նորից եմ կրկնում, եթե մենք չենք ստորագրում, կարողանում ենք վերադիրքավորվենք, կարողանում ենք փոխենք մարտավարությունը, մենք կարողանալու ենք որևէ կերպ այդ պատերազմի ընթացքը շրջել, եւ գնալ դեպի հաղթանակ, որովհետեւ 44 օրվա ընթացքում այս իշխանությունները, իշխանական քարոշչությունը եղել է բացառապես մի բան. Հաղթելու ենք եւ վերջում մի օրում պարզվեց, որ մենք չենք հաղթում, որը շատ, ես գիտեք, ես շատ եմ ուզեցել եւ հավատալ, որ մենք իրականում հաղթում ենք, որովհետեւ այդ հաղթանակը մեր բոլորիննա, սա իշխանություններինը չի, օրվա իշխանությունը հաղթանակի հետ այն կապ ունի, ինչ կա մենք բոլորս։ Էլի եմ ասում, եկեք պահպանենք այն, ինչ որ ունենք, ստատուս կվոն, ինչ որ մի ձև հասնենք հրադադարի, բայց ոչ թե, բայց բնակչությունը չի գնալու, ով ասում բնակչությունը գնալու է, բնակչությունը դուրս չէր գալու, ես չեմ ասում դուրս է գալու, նորից եմ կրկնում, բնակչությունը մնում է այն հատվածներում, որը մենք կարող ենք, բայց մենք բացառապես Քելբաժար Լաչինում չենք դիրքավորվում, խեք բառացիորեն հասկանում, ես Քելբաժար Լաչինը ասել եմ այն կոնտեքստում, որ Քելբաժար Լաչինը պետք էր պահել անպայման, որպեսզի Հայաստանի սահմանները մենք կարողանայինք պաշտպանել։ Եթե մենք Լաչինը կարողանայինք պահենք, Քելբաժարը պահենք, մենք այսօր ոչ Սյունիքի մարզում էինք խնդիր ունենալու, ոչ Գեղարքունիքի մարզում էինք խնդիր ունենալու։ Եկեք կոնտեքստին sense բան չանենք, էլի։